Երեխեք, բա մանես ուրա։ Չգիտեմ։ Մանեին SMS եկավ ու ինքը արագ դուրս եկավ։ Աստվածի, մի ոպե։ Սպասի։ Մանեն գնացել է Մոնիկայի տուն։ Ու փաստորեն Գորին ու Մոնիկային միասին է տեսել։ Դու դա էիր ուզում ասել։ Հավանաբար։ Հավանաբար։ Գորս Մոնիկայի կողմն անգամ չէր նայի։ Չեմ հասկանում, ես ինչ բանա։ Ինչի՞ է գորս քնաբեր խմել։ Կամ ինչ գործ ուներ Մոնիկայի տանը։ Իսկ եթե այնտեղ էր, ինչի՞ երկուսից մեկը ինձ չի զանգել գոնե։ Երեխեք, դուք անընդհատ իրար եք նայում, ինչ որ բան գիտեք, ասեք ես էլ իմանամ ինչա կատարվում։ Չէ, մենք էլ բան չգիտենք։ Սպասենք Գորն արտանա։ Ես հիմա կզանգեմ Մոնիկային։ Թող ինքը ինձ բացատրի, թե ինչա կատարվում էստեղ։ Ինչ ենք անում, տղեկ։ Ինչ պիտի անենք, Մանեին եմ փնտրում։ Ահա, ես էլ եմ դες մտածում։ Նա հաստատ Մանեն սխալ է հասկացել ու հիմա ստացվում է, որ… Հելավ, տղեկ։ Սպասեք, դա որ Գորին մի բան պետք եղավ, դե նկատի ունեմ մարդ ես, վատացավ կամ լավ չզգաց իրան։ Արամ ջան, դու մնա տունը, ես Արկուրը գնանք Մանեին մանգանք։ Բայց կապի մեջ։ Կզանգվենք։ Մենք դուրս ենք գալի, եթե ինչ-որ բան պետք լինի զանգեք։ Մանեիս գտեք, երեխեք ջան։ Մանեիս, զանգում եմ հեռախոսը անջատած։ Այ, հիմա այդ ենք անում։ Ապրեք, շատ ապրեք։ Ոնց կարողանում եմ բան լինել։ Ոնց։ Գորն ու Մոնիկան։ Կապվել ա մեզ հետ։ Ինձ թվում ա Գորի հետ։ Մանե, նա Գորը երեսը երբ ա տեսել, կամ Գորը երբ ա նրան բան տեղ դրել, որ… Այդ դեպքում ինչից էր այդ աղջկա հուսմունքը, դժվար ուրախությունից այդպես հուզվեր, կես ժամա զուգարանից դուրս չի գալիս։ Սիրում ա, այդ աղջիկը սիրում ա Գորին։ Մնում ա հասկանամ Գորն ինչ ա զգում իր հանդեպ։ Ախ, ինչ հավես ա։ Լուսի հա հավես ա, բայց ահավոր ցուրտ ա։ Այս մեկը հա։ Լուսի, արի գնանք մի տեղ նստենք, էլի։ Լուսի, էստեղ ժամանակին մի հատ սրճարան կար, հաճախ էի գնում, գնանք։ Գնանք։ Գնացի։ Զանգի ես սպասում։ Չէ, ինչի՞ց վերցրեցի։ Անընդհատ հեռախոսի տես նայում։ Հա, նայում եմ, որ Ալեքսին զանգի բաց չթողնեմ։ Ալեքսի։ Հա, ինչի՞ զարմացար։ Ալեքսը կսպասի մինչև որ մենք մանգանք, հետո կզանգի կգա մեր հետևից։ Շատ լուրջ է ախպերդ, հա։ Չէ, ասի։ Ալեքսը շատ հումորով ու ուրախ տղա է։ Այ, երբ որ Ալեքսին դու մոտիկից իմանաս, կհասկանաս։ Ավելի ճիշտ, երբ որ ճանաչես։ Ոնց որ խուսափում է աղջիկներից, հա։ Լսի, այդ առումով մի քիչ լուրջ է։ Չի սիրում, երբ զգացմունքների հետ խաղում են։ Ինքը չի սիրում ու թույլ չի տալիս ուրիշներին։ Միսի ընկեր ունես։ Ոչինչ չէ, որ սենց մի անգամից եմ հարցը տալի։ Չէ, ոչինչ։ Չէ, ընկեր չունեմ։ Կարող ա շտապօգնություն կանչենք։ Տեղի տակա, ազդեցությունը թողի կարթնանա։ Բա երեխուս վերքը։ Բժիշկը մշակել ա, Մոնիկան բժիշկա կանչի։ Զանգում եմ Մոնիկային, անհասանելի է։ Ուզում եմ հետը խոսեմ, ուզում եմ հասկանամ ինչ ա կատարվում, ինչ գործ ուներ Գորը իր տանը։ Կռիվ ա եղել ու Մոնիկան այնտեղ ա եղել։ Գորիս հետ։ Ինչ գործ ուներ Գորի հետ։ Հա, տես աղջիկների զապիսներն ենք տեսել։ Գորը գնացել էր մարզասրահ աշխատելու։ Դե հա, դա գիտեմ։ Մոնիկան էլ գնացել էր մարզվելու։ Այդ նույն սրահում։ Մի քիչ տարօրինակ արամ ջան, ամբողջ քաղաքը մարզասրահ ա։ Ես մանրամասն չգիտեմ, ինչ տեսել եմ հետ եմ ասում։ Կռիվ ա եղել։ Գորը տղաների հետ դուրս ա եկել։ Կռվել են, Գորը երկուսին էլ ծեծել ա, դրանցից մեկը դանակով հարվածել ա Գորին։ Այդ սաղ կա։ Աստվածիմ,
Տաքսի են կանչել, գնացել են։ Մենք այդքանը տեսել ենք, բայց Գորի հետ չենք խոսել, գնաց էր։ Հիմա ամեն ինչ պարզադառնա։ Ուղղակի Մոնիկայի պահն է անհասկանալի։ Ես ես ինչ արեցի։ Ես անում ապեր, գժվար։ Հարա Արման ճան, սեն շինինգ էր, սկում ես, որ կես ժամը կշում ենք ու չգիտենք ուր են գնալու, որտեղ ենք փնտրելու ապեր։ Չգիտեմ աղբերս, ուղղես կախմը, առավոտից գորն ենք մանգալի, հիմա էլ մանեին։ Դարսա, Արմանն էլ տանը չի, որ զանգենք հարցնենք մանեն տանն է, թե չէ։ Դե այնտեղ պդիմն էլի, էլ ուր ունի այդ աղջիկը գնալու։ Լավ, հիմա ինչ ես առաջարկում, ոնց անենք։ Դե գնանք իրանց տուն, Արմանից լուր իմանալու։ Ձերդը կտենանք մանեն տանը, թե չէ։ Հա, լավ ես ասում, բայց գլխի չեն ընկնի։ Ինչի՞ս պետք է գլխին գնեմ։ Բայց եթե ընդ չլինի, Արտուր, արի գուշակություն չանենք։ Ես այսօր սաղորը քշել եմ։ Գոնե օրվա վերջում մարդման չգամ։ Այսօրը շուտ անցնեմ։ Իս ինչ օր էր։ Հել ասում ես։ Մենակ թե մանեն տանը լինի։ Մենակ թե ամեն ինչ անցնի։ Շիշի, ոչնա փչես։ Գինի խմում ես? Կարելի է։ Չգիտեմ ինչ է, այսօր ուզում եմ խմել։ Հա, ես սիրում եմ երեկոյան մի գավաթ գինի խմել, եթե իհարկե հաճելի զրուցակից եմ ունենում։ Դա բոլորն էլ սիրում են։ Լավ, խմենք։ Խմենք։ Ալեքսն է։ Չես պատասխանում։ Ալեքս։ Լիլ, ուր եք բա։ Գալիս ես։ Հասցեն ուղարկեմ։ Հիմա։ Ոչինչ չէ, որ Ալեքսը գա։ Շատ ավելի լավ։ Ես տենց է գիտեի, որ ինքը գալու է։ Կպատմես մի փոքր Ալեքսի մասին։ Ինչ պատմեմ, կոնկրետ քեզ, ինչն է հետաքրքիր։ Դե, ինչ տեսակ մարդ է, ինչ է սիրում, ինչ նախասիրություններ ունի։ Ինձ թվում է լավ կլինի, որ դու իրան բացահայտես։ Հա, ուղղակի Ալեքսը կոնտակտի չի գալիս, ոնց բացատրեմ։ Մի փոքր փակ մարդ է, ամեն դեպքում ինձ այդպես է թվում։ Չէ, Ալեքսը տենց չի, ուղղակի ինքը մեծ հիասթափություն ապրել ու հենց այդ հիասթափության պատճառով ինքը մի քիչ փակ է դարձել։ Նորա։ Հա։ Պարզ է, հիմա ամեն ինչ ավելի հասկանալի է դառնում։ Մերժված սեր։ Նման մի բան։ Փաստորեն պետք է Ալեքսին ավելի զգույշ մոտենալ։ Փորձեմ ավելի զգույշ մոտենալ, եթե իհարկե Ալեքսը թույլ տա։ Փշերի վրա եմ, սենց թողնելն էլ մի բան չի, բա որ երեխուս հետ մի բան է կատարվում ու մենք չենք հասկանում։ Թող Արտանակը հասկանանք ինչա։ Իսկ եթե ուշ լինի, ասում եմ շտապօգնություն կանչեք։ Որինչ, քնածա։ Իսկ եթե թույլա ու մի բան են չի, գորս վերք ունի, ինչ իմանաս, հազար բան կարա լինի։ Վտանգավոր է գորին հիվանդանոց տանելը, կամ շտապօգնություն կանչելը։ Ես հիմա մենակ երեխուս կյանքի ու առողջության մասին եմ մտածում, արա։ Հա, բայց այս պահին գորին ավելորդ քաշքշուկ պետք չի։ Հա, բայց դու ասում ես, որ այդ կամերաների զապիսները կանչե։ Հա, տեսել ենք, բայց դե ինչ իմանաս, ով է մեղավոր այդ խոսակցության մեջ։ Բայց դու գիտես, որ իմ գորս երբեք կռիվ չեր անի։ Հա, գիտեմ, բայց արի չմոռանանք, որ գորի գլխին ուզում են սարքել։ Դե հա, այդ էլ գիտեմ։ Նենց որ այս ամենը հիմա գորին պետք չի, զգուշանալա պետք, թող արթնան։ Իսկ եթե ուշ լինի, ես արդեն չգիտեմ էլ ինչ մտածեմ, արա։ Դեղը ազդեցություն ունի, կթողնի։ Ես խոսել եմ բժշկի հետ, ասես գորի վերքը մշակել է, վտանգավոր բան չկա, ամեն ինչ լավ է։ Մանեն ուր գնաց, այդ երեխեն ուր գնաց։ Կյաժն ու Պոնչը նոր են գալիս, աստված տա շուտ գտնեն, մինչև գորը ուշքի գա։ Այս սրանից վախենում էի, ինչ ա ստացվում,
Ստացվում է Մանեն տուն չել եկել։ Ես տենց էլ գիտեի։ Հիմա ինչ են գալու մարդու։ Ես ուզում եմ կախվեմ ապեր, չգիտեմ։ Լավ, ով ունի Մանեն ստեղ։ Ինձ էս հարցնում Արման ջան, ես ի՞նչ իմանամ։ Արամը կիմանա։ Դե ոնց էլ մի տան մեջ են մնում։ Զանգի Արամին, բայց ասա որ Արամն էլ դժվար իմանա։ Չգիտեմ, էս ամեն ինչը շատ տարօրինակ է։ Ես էլ չգիտեմ։ Ու չեմ հասկանում ինչ կարելի անել։ Լավ, արի նստենք մեքենան, կզանգենք Արամին, կհասկանանք։ Արամ ջան, հա ինչ կա, ինչ նորություն։ Արթնացավ Գորը։ Ես տենց էլ գիտեի։ Որ կգայ։ Բայց դու մի լավ ծեցի տեղ ունես, հա։ Ինչի համար։ Գիշերով թռնելու համար։ Ալյուկ ջան, որ մի հատ ժամին ես կտեսնես, որ այդքան էլ ուշ չի։ Ուշա։ Չեմ խանգարի, չէ՞։ Չէ, ուրախ եմ, որ եկար։ Ես գինի եք խմում։ Եթե ավելի լավ առաջարկ ունես։ Դե ասում եմ, ավելի պինդ բան չխմենք։ Ալեքս, ես դու ես։ Տեսնենք ինչ կա մենյուի մեջ, բայց դու կխմես գինի կես բաժակ։ Դու ինչ ես նախընտրում։ Վստահում եմ քեզ, ինչ որ դու առաջարկես։ Դա։ Հեսա մենյուն նայեմ, տեսնեմ ինչ կա։ Այսօր խմելու փառատոնը։ Չէ, ես կասեի ծանոթության օրը։ Ինձ աչո՞, ասում եթե ուզում ես մարդուն լավ ճանաչես, պիտի մի լավ հետը խմես։ Խմած մարդը անկեղծ է, այդ ճիշտ է։ Այդ արագացված կուրսեր է, էլի մարդուն լավ ճանաչելու համար։ Եթե պետք է մարդուն լավ ճանաչելու համար լավ խմել, մտեկիք մտածենք, որ դրա մյուս կողմն էլ կա, էլի։ Չխմելը։ Չէ, չէ, այդ ամենը հիշելը։ Այդ ամենք խմենք, դու չես խմի, որ այդ ամեն ինչը հիշես ու մեզ պատմես։ Ինձ արդար չի։ Արդար, արդար։ Կմոտենաք։ Գորնու Մոնիկան, բայց ոնց, երբ այս պատմությունը սկսվել։ Ինչի համար էր Գորն ինձ հետ ամուսնանում, եթե իր կյանքում Մոնիկան կար, իսկ եթե չէ, ինչի էր երեկվանից անջատել հեռախոսը։ Ինչի էր Մոնիկան ինձ կանչում, ուզում էր, որ ես տեսնեի, ինչ էր ուզում ապացուցեր, ինչ։ Գորը չեկավ հետևիցս, նայեց ինձ ու պարկած տեղից վեր չկացավ։ Բարի երեկո։ Նայում եմ ինչքան ժամանակ է մենակ նստած խմում ես։ Հետո ինչ։ Դե, եթե կարող ենք միասին խմել, ինչի մենակ խմես։
Այս սեղանը տեսնում ես։ Ահա, այդ իմ սեղանն է, ինչ կա։ Դատարկ։ Ոքիս է դատարկ, իսկ դու սեղանից ես խոսում։ Քո նման սիրուն աղջիկը ո՞նց կարող է մենակ մնալ, հմ։ Ես ուզում եմ հանգստանամ, իսկ դու ինձ հիմա խանգարում ես։ Ինչ անեմ, անվտանգության աշխատակցին կանչեմ։ Հենց կոպիտ ու կտրուկ լինել պետք չի։ Ես ոչ կտրուկ եմ, ոչ կոպիտ։ Ազատ եք իմ սեղանը։ Իսկ ինչի համար ենք խմում։ Երջանկության։ Երջանկության։ Դե սա մի բաժակից հետո մենք կհասնենք երջանկության, 10 բաժակից հետո կհասկանանք, որ արդեն անցել ենք, իսկ հետո կհասկանանք, որ ոչ մի երջանկություն էլ չկա այս կյանքում։ Էլ մի հա, ես ցանկանում եմ, որ ամեն մեկս լինենք երջանիկ։ Ով։ Մոնիկան։ Ասա թող գա։ Չէ, ես կգնամ իր այդ խոսալու բան ունեմ։ Ինչ է եղել։ Ոչ մի բան, Մոնիկան անձնական խնդիրներ ունի։ Բա որտեղ է, նկատի ունեմ այս ժամին։ Կողքի սրճարանում է, գնամ իր մոտ, հետո եթե կցանկանաս, դու էլ կմիանաս մեզ։ Լավ։ Սոնա ջան, ոչինչ չէ, որ ես գնամ։ Չէ, ոչ մի խնդիր։ Դե հաջող չեմ անում, դեռ կհանդիպենք։ Լավ։ Ինչ ենք խմում։ Մեր ծանոթության կենացը խմենք։ Լավ է։ Արամ ջան, հաստատ ընկերուի չունի։ Չէ, ես ինչքան գիտեմ, ստեղ ընկերուի չունի։ Մանեի մոտիկ ընկերուին Մոսկվա գնաց։ Դե ում հետ որ մոտիկ էր, ծրվեցին պատերազմից հետո։ Չեմ կարծում, որ ստեղ մեկը կա։ Բալավայ ախպեր, ուր գնացած կլինի։ Տանը չէր, տնեցիկ էլ տեղյակ չէին։ Ո՞ չեք ասել։ Չէ, ինչ ասեն, գժվել ես, ո երեխա չես։ Դե բա չհարցրեցին, ինչի ես հարցնում Մանեից։ Չէ, դե մենք ինձ հարցրեցինք, որ յանի ես մենակ եք, մենք էլ մտածում ենք Մանեն ձեր տանն է։ Հա, բարձա։ Հիմա ուրն է, ուր կարա լինի։ Դե այստեղ ընկերուի չունի։ Ասենք չեմ պատկերացնում, որ մեկը լինի ու մոտ կարա գնա։ Կարող է Արմանի ընկերուհու մոտ է գնացել։ Մաշայի։ Կարար գնար։ Չեմ կարծում, բայց կարելի է հարցնել։ Կամ էլ հյուրանոց է գնացել։ Այ այդ մեկը կարա լինի։ Լավ, ոնց որ օրը սկսել ենք հիվանդանոցներով ավարտելու ենք հյուրանոցներով, հա։ Գամ տղեկ։ Գաս ինչ անես։ Գորը ոնց է։ Գորը քնած է։ Այ ախպեր, մի քիչ շատ չքնեց։ Դե փորձում ենք արթնացնել, բայց չի զարթնում։ Դե բերեք սպասենք։ Ապեր գնացինք։ Ուր։ Հյուրանոցներով։ Չնայած որ հյուրանոցում եղավ, մեզ ինֆորմացիա չեն տալու։ Գնացինք, փորձենք։ Խելքս բան չի կդրում, բայց փորձենք։ Մոնիկա։ Այս չեղավ արդեն։ Այս էլ է դուր ինձ։ Այս էլ էլ չտեսնեմ վերցնես։ Խմում ես հետս։ Դու լը կանգնի տենամ, կարողանում ես ոտքի վրա կանգնել։ Կարող է, ես չեմ ուզում կանգնել։ Ես ուզում եմ մեռնել։ Մեռնել եմ ուզում։ Լավ է, Լիմոն, ինչ մեռնել, սպասի հլը։ Ես ուզում եմ մեռնել։ Գոռամ, որ լավ լսես։ Կլինի ինձ հայտարակ չանես։ Կարողանում ես քայլել, արի դուրս գանք։ Խմում ես հետս։ Չէ։ Վերկաս, դու էլ չես խմում։ Ես չեմ ուզում վեր կենամ, ավելի ճիշտ չեմ կարող վեր կենալ։ Մոնիկա, դու հասկանում ես, որ ես խայտառակ եմ եղել։ Ես ո՞նց եմ նայելու գորի երեսին։ Այ որ մի քիչ էլ ցենտ շառնակես, իմ երեսին էլ հաստատ չես կարնալու նայես։ Դու ես, չէ՞ Արամին զանգել։ Դու նենց սխալ բան ես արել, որ հիմա դրա մասին խոսալը ուղղակի անիմաստ է։ Ես վատ եմ, Լիլ։ Շատ վատ եմ։ Հիմա զգուշ կանգնի ու հենվի վրաս։ Գնանք դուրս։ Սառոթը հաստատ լավ կազդի քո վրա։ Դժվար։ Ուֆ, քիչ խոսա, արի դուրոբե։ Արի։
Գոր։ Մամ, ես ինչ ես անում ստեղ։ Ոնց ես տղես։ Լավ եմ, մամ ջան, լավ եմ։ Ես ոնց եմ ես տուն եկել։ Չես հիշում։ Չէ։ Իսկ հիշում ես, թե ոնց ես Մոնիկայի տանը հայտնվել։ Մոնիկայի տանը։ Չես հիշում։ Այն գլուխս պայթում, մամա։ Երկար ժամանակա քնած ես։ Քնած եմ։ Ոչ մի բան չես հիշում։ Չէ։ Գոր։ Անջան գլուխս պայթում, որ խնդրեմ ինձ գլխացավի տեղ կտաս։ Հա, հիմա ցավազր կող կբերը։ Համբավան է սուրը։ Չէ, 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 ժամանակն է կանգառնելու։ Բայց ես քո հետ կշարունակեի։ Ես ամաճում եմ ես տեսքով ձեր տուն գա։ Իսկ մենք մեր տուն չենք գնա։ Մեր տանը շարունակենք։ Չէ, ես ավելի լավ առաջարկում եմ։ Եվ հեսա հաշիվը փակեմ ու գնանք։ Կոկտեյլ հիմա կընկնեմ։ Սպասում։ Ինչ։ Գնանք։ Գնանք։ Չես են ցուտա։ Անանար ասես ոչ մեկ բան չի ասի։ Հա, ընկերս, ես էլ եմ հասկանում, բայց ուրիշ տարբերակ ունենք։ Դե հիմա ես էլ տարբերակ չի։ Բախտի բան Արտուր, ում համոզեն կասի, ումն էլ չէ, ոչի բան չի ասի։ Արման ջան, ես դա հասկանում եմ։ Դեմ արագ է պետք գործել, սենց թենց Մանեն առավոտը հայտնվելու է։ Հա, ինչ ես առաջարկում, սպասենք լուսը բացվի։ Դե էլ մի բան չի, բավոր մի փորձանք եկավ։ Դե ընկեր, համ նալին ես խփում, համ մեխին, համ ես ասում, համ են, ինչ համ են։ Արջան, դե հիմա բարձրաձայն մտածում եմ։ Այն Արամն էլ չի զանգում։ Ինձ զանգի, Գորը միջև առավոտ կքնի ապեր։ Բայց որ արթնացավ, չէ, կինոյա դա արթնանում։ Այդ ժամանակ ես Մոնիկային չեմ նախանձի։ Հա, ես էլ։ Մոն, ոնց եղար։ Մեռած։ Եսի, հեսա սպասի, տաքսի եմ կանչել, հեսա կհասնեմ, ու քեզ կտանեմ տուն, լավ։ Չէ, էլի, այն օգտե ոչ տուն։ Ինչի տուն չես ուզում գնաս։ Եթե դու էլ գաս, թե չէ ինձ հաստատ մի վնաս կտամ։ Կլինի անիմաստ բաներ չխոսաս, սպասի, սա տաքսին հասնեմ ու քեզ կտանեմ տուն ես։ Օգնություն պետք է։ Չէ, շնորհակալություն։ Ուր եք գնում, կարան տանեմ։ Ասացի շնորհակալություն։ Եսի չես տեսնում, ինձ վատ եմ զգում, գնա էլի, գնա։ Տեսնում եմ, որ վատ ես, դրա համար էլ ուզում եմ մնամ, որ օգնեմ։ Իլ, ասա թող չխոսի, ձայնը վրաս ազդում, ասա թող գնա։ Լսեցիք։ Հա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հենա, տաքսին եկա, բարի քեզ տանեմ տուն։ Ինձ մենակ տուն չտանես։ Քժվել ես, բա ուր տանեմ։ Մենակ ոչ տուն։ Լավ, հիմա կասեմ ուր կտանեմ։
Ինչի, ինչի պիտի Գորը հայտնվեր Մոնիկայի տանը։ Ինչ էր անում Մոնիկայի անկողնում։ Ու ինչի Մոնիկան ինձ գրեց։ Նպատակը ինձ ու Գորին բաժանելն է։ Բա Գորը, Գորն ինչ գործ ուներ Մոնիկայի անկողնում։ Նաման են ուրը։ Աման են ուրը, մամա։ Չգիտեմ։ Այսինքն չգիտես, աման են որտեղ է հիմա։ Տղես ուղակի բաներ են կատարվել, որ դու… Մամ, ինչեր են կատարվել, մամ, որտեղ աման են։ Մանեն գնացել է ու մենք չգիտենք, թե ուրա գնացել։ Ուրա Մանեն։ Քեզ Արամ ամեն ինչ կբացատրի։ Ար, Արամ! Արամ, ուրա Մանեն, ինչ ա եղել։ Մի րոպե, այսօր ենք եկել։ Հյուրանոց։ Ինչի համար։ Դե քանի որ դու չես ուզում գաս մեր տուն, ես էլ չեմ ուզում առանց հրավեր գամ ձեր տուն, իսկ մեր խոսակցությունը կիսատ ա մնացել, պիտի ինչ-որ տեղ գնանք, որ շարունակենք։ Դրա համար եկել ենք հյուրանոց։ Չէ, դա այդքան էլ լավ միտք չի։ Ինչի։ Որովհետև ես չեմ կարողանում ոտքերից վրա կանգնեմ։ Մի հատ նայ ինչ ես անում, օրը շունչ ես քաշում, ես ունչ ես կաշում ու թարման։ Լավ։ Թարմանալը թարմացա, բայց մրսում եմ։ Մրսում ես։ Գնաց ես։ Արի։ Լավ, լավ, գնացի։ Երբ ես հանդիպում եմ ուրախ մարդկանց, հա ու շատ եմ սիրում երգել ու պարել։ Դե սկսի, սկսի։ Երգեմ թե պարեմ։ Երկուսն իրար։ Բայց մենակ։ Մի րոպե, ես պետք է նշվի։ Մի րոպե։ Հա։ Բարև ձեզ։ 303 համարից։ Դիտես ինչ պատվիրի, այն վիսկից պատվիրի, որ խմում էինք, շատ լավն էր։ Համեն զարկ տանք հայրենական արտադրանքին, Highland! Հասկացա, մեզ խնդրում եմ Highland ու ինչ-որ ուտելու բան, հա? Ինչ-որ… Լավ, մերսի։ Դե, դու սկսի։ Ես սկսեմ։ Հա։ Գուշ, ինչ ես վերկենում։ Այսինքն ինչ եմ ուզում վերկենում, Արամ, ես Մանեին պետք է գտնեմ, Մանեն ամեն ինչ սխալ է հասկացել։ Ես չեմ հասկանում ոնց է սենց բան եղել։ Այդ աղջիկին ինչու՞ է թույլ տվել, այդ աղջիկը ների վրա գժվել։ Գործըքը Մանեինն ման գալիս։ Արամ, Մանեն մենակ միտեղ կարալ գնալ իր աստում։ Այնտեղ չի գնացել։ Այսինքն Արամ, ստուգ եք, բա ուր է գնացել։ Չգիտեմ, տղեկը հյուրանոցներով էր ման գալիս։ Ինչ ես անում։ Այսինքն ինչ եմ անում, ես պետք է Մանեին գտնեմ, հա։ Քո այս վիճակում դու պիտի պարկես։ Չէ, երեկ եղավ, ինչքան պարկեցի։ Գոր։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք, ընկերուհիս էս հյուրանոցում է։ Ուզում եմ ամուսնության առաջարկություն անեմ։ Չէի ասի, որ համարում ա։ Ներեցեք, բայց մենք չենք կարող մեր հաճախորդների տվյալները ասել։ Հա, շատ ճիշտ եք անում, դա շատ գովելի ա, պարզապես սա մի քիչ ուրիշ բան ա, հասկանում եք։ Սա սիրո առաջարկություն ա, ինչ որ սիրային ռոմանտիկա ա, եթե հնարավոր ա, էլի, ուզում եմ ուղղակի գեղեցիկ առաջարկություն անեմ, այս աղջիկն ա, տեսեք, մի ռոպե, ահա, Կարապետյան Մանե։ Կներեք, բայց այս հյուրանոցում նման անունազգանով մարդ չկա։ Լավ, երևի հյուրանոցի անունը սխալ է լսել։ Մի գուցե, լավ, շնորհակալություն, ներեցեք անունը։ Բայց ո՞նց եմ սխալ լսել։ Չէ, ապեր անիմաստ է։ Ի՞նչն անիմաստ, լավ էլ աշխատում է։ Գորն ա։ Գոր։ Կողնում